Aragon Kiko. Aragaz. Պարոն Ազարյան, խնդրեմ. Շնորհակալություն, ես կարծում եմ, որ պարոն Վարդևանյան, որպիսի շատերի մոտ որոշակի հարցեր դուրս մղվեն, այսպիսի մտահոգություն չունեք, որ Բալայանի համակարգի վերացումից հետո վթարների կամ ճանապարհային տրանսպորտային պատահարների թիվը կաճեն, և Բալային համակարգի հանելու դեպքում փոխարենը ինչ մեխանիզմներ կարելի ավելացնել, որ զսպիչ մեխանիզմ որպես դիտարկվի հենց այդ նոր փոփոխությունները, կամ ասենք մտրակի հարված կարելի, չէ, որովհետև օրինակ ինքը հիմքը, ես ամբողջովին կիսում եմ պարոն Վարդևանյանի ներկայացրած առաջարկը, որովհետև օրինակ նույնիսկ ֆուտբոլում, որը ընդամենը խաղ է, բայց երբ որ երկար քննարկումներից հետո հասկացան, որ 11 մետրանոց նշանակելու դեպքում խախտում առած ֆուտբոլիստին չի կարելի կարմիր քարտ ցույց տալ, որովհետև դա կրկնակի պատիժ է հանդիսանում։ Այդ համակարգը հանվեց և հիմա էլ կարմիր քարտ 11 մետրանոցի դեպքում չեն տալիս։ Պարոն Վարդևանյան, այդ մտավախությունը, որ հանելու դեպքում վթարների թիվը կամ պատահարների թիվը կարող, ինչ եք կարծում, ինչ կարելի անել։ Շնորհակալություն, պատասխանը հետևյալ կերպ կլինի։ Տեսեք, վիճակագրական տվյալները մեզ հուշում են, որ Բալային համակարգը չի հանգեցրել նրան, որ թե ճտպների, թե մահվան ելքով վթարների տեսանկյունից մենք ունենք, այսպես կարելի ասել, իրավիճակի փոփոխում։ Դրական դինամիկան չի ապահովվել Բալային համակարգի միջոցով։ Հետևաբար Բալային համակարգի բացակայությունը ազդեցություն չի ունենալու ոլորտի վրա, այլ ունենալու է հետևյալ ազդեցությունը։ Իդեպ, վերադառնալով նախորդ հարցին, մի սկզբունք կա իրավաբանության մեջ, որ պատասխանատվությունը ինչքան խստացնում ես, դրանից կանխարգելում տեղի չի ունենում, դրանից նվազում չի լինում։ Ի վերջո սա նաև զարգացումն է միջազգային փորձի, որը տեսել ենք։ Եթե լիներ Բալային համակարգը լրիվ առանձին մի ինստիտուտ, չփոխկապակցված տուգանքների հետ, դա այլ հարց է, բայց այս ինստիտուտը ներդրվել է այլ տրամաբանության մեջ, ու այն ձևով, ոնց ներդրված է հիմա, ինքը ազդեցությունը չի ունեցել։ Ու ես խնդրում եմ նաև, որ այդ կանխավարկածով մենք չնայենք, որ իբր Հայաստանի Հանրապետությունում բոլոր վարորդների նպատակը և ցանկությունը իրավախախտում անելն է, չկա տենց բան։ Ոնց ցանկացած հասարակության մեջ կան և իրավախախտումներ թույլ տվող վարորդներ, կան և օրինապաշտ վարորդներ, կան վարորդներ, որոնք ոչ թե դիտավորությամբ են իրավախախտում թույլ տալիս, այլ իրավիճակից ելնելով։ Ուզում եմ ասեմ, այստեղ Բալային համակարգը այնպիսի մի ծայրահեղ անհրաժեշտություն չի եղել և հիմա էլ չի հանդիսանում։ Սա է։ Արձագանք չունեք։ Հայկ Սարգսյան, խնդրեմ։ Շնորհակալ եմ, պարոն